Դեկտեմբերյան առաջին թողարկման եթերում Ձմեռը Հայաստանում ֆիլմը ձեզ կտեղափոխի 1967 թվականին։ Երևանյան հեքիաթներում Երևանի նախկին քաղաքապետ Մուրադ Մուրադյանն է։ Նվիրվում է մեծանուն Առնո Բաբաժանյանի ծննդյան 100-ամյակին։ Կոմպոզիտորի վերջին հարցազրույցը եւ նրա հոբելյանական համերգից հատվածներ այդ տարի նշվեց նրա ծննդյան 60-ամյակը։ Ազնավուրը Հայաստանում վավերագրական ֆիլմը եւ քեզ համար Հայաստան երգը հայ աստղերի կատարմամբ։ Երրորդ ալիք ռետրո դեկտեմբերի 5-ին 14:50-ին առաջինով։